Ամանորյա տոներին հավքիթի շուկայում դեֆիցիտ չի գրանցվել։ Այսօր լրագրողների հետ հանդիպանը հայտարարեց գյուղատնտեսության նախարարության անասնաբուծության և անասնաբուժության վարչության պետ Աշոտ Հովանիսյանը։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին օրեկան արտադրում էին ավելի քան 900 000 ձու, մինչդեռ ձվի օրեկան սպառումը կազմում էր հանրապետությունում 800 000-ի սահմաններում։ Պետք է ասել, որ դեկտեմբերի 15-ից 17-ից սկսած արդեն հավքիթի շուկայում տեղ ունեցավ սպառման ծավալների կտրուկ աճ և արդեն դեկտեմբերի 20-ից մեր հանրապետության ներքին սպառման ցանցում իրացում էր գրեթե 10 անգամ ավել ձու, քան սովորական օրերին։ Արդեն դեկտեմբերի 20-ից սկսած հանրապետությունում օրեկան վաճառվում էր 1.5-ից մինչև 2 միլիոն ձու և այդ հանգամանքը ստիպում էր, որպեսզի մեր հանրապետության խոշոր թռչնաբուծարանները, ինչպես նաև փոքր և մանրերը, գործեին այդպես լարված աշխատանքային գրաֆիկով և գյուղատնտեսության նախարարությունը, ինչպես նաև թռչնաբուծների միության նախագահը, նաև սպառողների միության ներկայացուցիչները պարբերաբար բազմիցս լինում էինք և խանութներում, խոշոր սուպերմարկետներում, ինչպես նաև մյուս խանութներում, ինչպես նաև խոշոր թռչնաբուծարաններում։ Եվ պետք է ասել, որ ընդհանուր առմամբ այդպես դիֆիցիտ իրականում տեղի չունեցավ, միայն դեկտեմբերի 29-ին և 30-ին, եթե դուք հետևեք հայ օդերևութաբանական կոմիտեի արձանագրությունին, այդ օրին ամենացուրտ եղանակներն էր, դեկտեմբերի 29-ին և 30-ին ձվի տեղափոխման մեքենաները առավոտյան չէին կարողանում բեռնարարված ձուն տեղափոխել իրացման կետեր։ Եվ երբ որ մենք եղանք այդ օրերին առավոտյան վաղ այդ և Արզոնին, և Լուսակերտի, և Արաքս թռչնաֆաբրիկաներում բեռնարարված մեքենաների շարժիչները չէին կարողանում գործարկվել։ Եվ միջև մեքենաների խափանումը վերացավ, դա տևեց մի քանի ժամ, և այդ օրերին կեսօրից հետո ձվի մատակարարումը տեղ ունեցավ խանութներ։ Նրանից հետո արդեն իրավիճակը շտկվեց, գրեթե բոլոր խանութներում բացառությամբ Երևան Սիթի սուպերմարկետների ձուն կար, միայն Երևան Սիթի սուպերմարկետում ձուն ստացվում էր որոշակի ընդհատումներով և քանի որ առևտուրը շատ բազմազան և մեծ ծավալով էր իրականացվում այդ խանութներում, ապա ստացված ձուն սպառվում էր շատ կարճ ժամանակահատվածում։ Եվ որ հաջորդ բեռնափոխադրումը իրականացվում էր, անցնում էր մի քանի ժամ և այդ մի քանի ժամ ընթացքում իրոք այդ մի քանի խանութներում Երևան Սիթի կար ձվի պակասոտ, մնացած խանութներում կար ձուն, իսկ ամսի 31-ին մենք պարոն Ստեփանյանի հետ, ինչպես նաև նախարարության աշխատակիցները, նախարարի առաջի տեղակալի մասնակցությամբ եղանք բազմաթիվ խանութներում, այդ թվում նաև Երևան Սիթի խանութներում և ձուն արդեն կար բավարար քանակությամբ և սպառողները ըստ էության գնեցին այնքան ձու, ինչքան իրենց բավականացնում էր։ Ինչ վերաբերում է մտավախումներին, որ առաջիկայում ձվի արտադրության ծավալների անկում կլինի և ձուն մեջ չի բավականացնի, ապա ես ասեմ, որ սփոփեմ բոլորի մտավախությունը, որ նման բան չկա, ընդհակառակ հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին մեր թռչնաբուծարանները ձեռք բերեցին 400 000 վարեկներ, որոնք արդեն ձվարկում են, անցել են անձանհավերի շարքը և այսօր մենք օր-օրի ունենք ավելի շատ ձվի արտադրություն, քան թե ձվի սպառումն է և ներկայումս գրեթե բոլոր թռչնաբուծարաններում մենք ունենք նաև պահեստավորված ձու, այսինքն օրեկան արտադրության ձուն ավելին է, քան թե մեր սպառումը և ներկայումս ձուն կուտակվում է նաև պահեստներում։